նխելու են կեղծիքի մեջ ու սատի։ Արդյոք մենք չափից դուրս հեշտ չենք իրար երեսի շպրտում այդ բառը։ Մեր պատմության ամենախայտառակ էջն էր 2021 թվականի հունիսի 25-ից։ Ինչ որ մի ցասում պակասում է մեր ժողովրդին։ Ոչ ոք իր ներսում չի հաշտվում, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Դուք այնուամենայնիվ հակված եք ժողովրդին հասարակությանը մեղադրելու։ Երկու շաբթի Արցախի հանրայինի եթերում։